Բարմյուզյան, երբ ասում եք կորելացաներ մի փնտրեք, հավանաբար կարիք չկա, բայց ստիպած եմ հիշեցնել, որ Թուրքիան պատերազմի ընթացքում չեզոք երկիր չէր, և ուղակի ներգրավված էր իր բայրակթարներով, և ինչպես դուք էիք պատերազմի ընթացքում ասում, ցեղասպանության քաղաքականությունը շարունակելու նպատակով է Թուրքիան վերադարձել տարածաշրջան։ Հիմա այդ ցեղասպանություն իրականացնող երկրի ղեկավարության հետ այդքան ջերմ, խոսքը չի վերաբերում դիվանագիտական կամ պրոտոկոլային քաղաքակրթության վերաբերող դրսևորումներին, այլ կոնկրետ շատ հստակ ջերմ վերաբերմունքը, կարծում եմ դուք էլ պետք է հասկանաք, որ որոշակի ներվ և զգայունություն պարունակում է մեր հասարակությունում, և կարելի է շատ ավելի այլ կերպ դրսևորվել նաև բանակցությունների ընթացքում։ Ես հիմա երկու հիմնական հարց եմ ուզում ձեզ հղել, մեկը Արցախի կարգավիճակի հետ կապված և մյուսը սահմանազատման և սահմանագծման։ Ասում եք Արցախի կարգավիճակը սկզբունքային է, այդ դեպքում ես ձեզ հորդորում եմ սկզբունքային լինել և հստակ ասել, որ Արցախի որևէ կարգավիճակ Ադրբեջանի կազմում ուղղակի լինել չի կարող, հակառակ դեպքում մենք Արցախում մեր բնակչությանը ենթարկում ենք հերթական էթնիկ զտմանը և Արցախն առհասարակ հայաթափման քաղաքականության ենք տանում։ Սա պետք է հստակ լինել, եթե սա ձեզ համար սկզբունքային դիրքորոշում է, սկզբունքայինությունն էլ ունեցեք և դա ևս հայտարարելու։ Երկրորդը, երբ Արցախի մասին ենք խոսում, Արցախի կարգավիճակի մասին ենք խոսում, արդյոք քննարկվում է կամ դուք պատրաստվում եք քննարկել դեօկուպացիայի հարցը։ Երբ դուք խաղաղության օրակարգի մասին եք խոսում, ասում եք մենք ընտրություններին գնացել ենք, ժողովրդին ասել ենք խաղաղության քվե ենք ուզում, ժողովրդը մեզ ընտրել է։ Պարոն Միրզյան, ես չէի, որ ձեզ պետք է հիշեցնեմ, բայց այդ նույն ծրագրի մեջ դուք գրել եք դեօկուպացիայի մասին, դուք ասել եք ժողովրդյան, մենք գալու ենք և բարձրացնելու ենք դեօկուպացիայի մասին հարցը, ուր է այդ հարցը, պատրաստվում եք արդյոք առաջիկայում դա ևս քննարկման դնել։ Հաջորդը դելիմիտացիա հետ կապված, մենք շատ ենք լսել, որ տարբեր անգամներ ասում եք, որ մենք փաթեթ ենք ներկայացրել Ադրբեջանին, Ադրբեջանը մերժել է, ի վերջո ինչ է ներառված այդ փաթեթում, ինչ կետեր են, որոնք Ադրբեջանը մերժում է, և երկրորդը, ասում եք բարենպաստ պայմաններ պետք է ստեղծվեն դելիմիտացիայի համար, և մենք ջանք չենք խնայում, որպեսզի այդ գործընթացը առաջ տանի։ Պարոն Միրզյան, ընդամենը մի քանի օր առաջ Սյունիքում, ներքին հանդում, եթե այդ տեղանունը ձեզ որևէ բան ասում է, ադրբեջանցիները միջև 1 կիլոմետր առաջ խաղացում են ունեցել։ Սա բարենպաստ պայման է արդյոք ձեր կարծիքով, որպեսզի մենք շարունակենք իրականացնել կամ սկսել կամ մտնոլոր ձևավորել դելիմիտացիայի և դեմարկացիայի համար այսքան առայժմ։ Տիկին Գրիգորյան, ես ձեզ խորհուրդ կտայ հետ այսու անձամբ իմ հետ շփումներում ձեզ իրավունք չվերապահել, հիշեցնել բաներ, անել գնահատականներ, որովհետև ձեզնից ոչ պակաս մենք ենք հետևում իրադարձություններին և ոչ պակաս հիշեցումներ կարող ենք անել, զորօրինակ, դուք ներկայացնում եք կարծեմ Հայաստան դաշինքը, որի բաղկացուցիչ մասն են պատգամավորներ հայ հեղափոխական դաշնակցությունից, դուք հիրավի նշեցիք, որ էթնիկ զտումների քաղաքականությունը 44, որը մինչ այդ էլ կար, բայց նաև դրսևորվեց 44-օրյա պատերազմի ընթացքում, և ասում ենք, թե ինչպես կարելի է դրանից հետո այդպիսի ջերմ հանդիպում անել Թուրքիայի արտգործնախարարի հետ, ուրեմն այդպիսի ջերմի աստիճանը դեռ պետքա գնահատվի, կարծում եմ, բայց լավ կլինի, որ սերտեիք որոշ պատմության դասեր և ծանոթանայք, օրինակ, հայ հեղափոխական դաշնակության և մեր առաջին հանրապետության ղեկավար գործիչների դիրքորոշումներին, Հայաստան-Թուրքիա իհարկե այն ժամանակ երկխոսություն չէին ասում, այլ կերպ էին ասում, հաճախ նաև երբեմն դաշինքի մասին, ուրեմն պատկերացումներին, հայտարություններին, նամակներին, և այլն, և հետո նոր դատողություն անեք, և ես սա ասում եմ առանց մի գրամ մեղադրանքի մեր հանրապետության, առաջի հանրապետության հիմնադիր հայրերի առնչությամբ, այլ հասկանալով այդ պահի, այդ օրվա քաղաքական և միջազգային իրավիճակը և ռազմական իրավիճակը, և նաև հասկանալով կներեք, պիտի հավակնեմ ասել, գուցե մի քիչ ավել, քան մեկ ուրիշը, բայց իհարկե նաև պակաս գուցե, քան մեկ ուրիշը, այսօրվա ռազմական և միջազգային իրադրությունը, ես կրկնում եմ, ես սա ասում եմ, առաջին հանրապետության հիմնադիր հայրերի նկատմամբ ողջ հարգանքով առանց մի գրամ մեղադրանքի։ Եվ այն ժամանակ էլ ուղղակի ձեր տրամաբանությանը հետևելով տարակուսել է պետք, թե ոնց կարելի էր հայոց ցեղասպանությունից 3-4 տարի անց, 5 տարի անց
Այդպիսի խոսակցություն ունենալ Թուրքիայի հետ կամ դիտարկել Թուրքիայի հետ հնարավոր ռազմական փոխօգնության, դաշինքի այլ կարգի հարցեր։ Ինչևէ, ես ուզում եմ մի անգամ էլ ասել, որ այնպես չի, որ մենք չգիտենք մեր ասելիքը, եւ ահա ձեր ասելով կամ առաջարկով կամ պարտադրանքով պետք է շուտ ասելուկի պես կրկնենք տարբեր բաներ, ուրեմն ասում ենք, երբ որ հարմար ենք գտնում եւ այն բարերով ինչ որ հարմար ենք գտնում, կարող եմ հավելել միայն, որ ինչ որ ոչ հարմար ենք գտնում ոչ թե կամակորության պատճառով, այլ այդպեսին ենք համարում առկա միջազգային իրավիճակը հնարավորն ու անհնարինը քաղաքական տարածությունն ու ժամանակը, եթե թույլ կտաք, եւ ու կարող եմ նաեւ ասել, որ ես շատ կուզենայի, որ լիներ մի հարթակ, որտեղ մենք կարողանայինք քննարկել տարբեր հարցեր, եւ այդ հարցերի քննարկումը մնար օրինակ միայն ներ հայկական կամ ներ հայաստանյան հետագա քննարկման կամ սահմաններում կամ միայն ներ հայաստանյան ուշադրության արժանանար, ցավոք սրտի այդ հարթակը չկա եւ 21-րդ դարում չի էլ կարող լինել, եւ ես առումով պիտի կրկնեմ այն միտքը, ինչ քիչ առաջ ասեցի պարոն Նազարյանին, կարող եք քննադատել ինձ եւ խստորեն, բայց ես կարող եմ ասել այն բարերը միայն, որոնք կարող եմ ասել, որոնք չեն հանգեցնի այլ զարգացումների, իսկանա։ Ինչ որ բաներ եք ասում, կներեք չհիշել, հա՞։ Սահմանազատումը ի՞նչ։ Լավացանք արդեն։ Համեցեք։ Ուրեմն, ինչ որ անձնական շփման մասին եք խոսում, ես այստեղ մստացեմ որպես ազգային ժողովի պատգամավոր, դուք էլ պատասխանում եք որպես համապատասխան գերատեսչության ղեկավար։ Ես իմ հարցը ձևակերպում եմ այնպես, ինչպես հարկ եմ համարում, դուք էլ ձեր պատասխանում հնչեցրեք այնինչ հարմար եք գտնում, ինձ առանձնապես խորհուրդներ տալու կարիք չկա։ Եվ երկրորդը, փաստորեն այս անգամ ավելի հեռու գնացիք եւ ձեր վերաբերմունքը Չավուշօղլու նկատմամբ պայմանավորեցիք ոչ թե 15-որ թվականին նախկին իշխանությունների ժպիտներով, այլ մի 100 տարի առաջ էլ գնացիք, այսինքն ամեն դեպքում նախկիները թեզը ձեզ համար միշտ ակտուալ է։ Բայց ինչ եմ հարցրել ես, սիրելի հայրենակիցներ։ Հարցրել եմ Արցախի կարգավիճակի մասին, հարցրել եմ դեօկուպացիայի մասին եւ հարցրել եմ սահմանազատման եւ սահմանագծման մասին։ Ես խնդրում եմ բացատրեք այս երեքից ո՞ր մեկին եք դուք պատասխանել։ Փոխանակ էմոցիոնալ ելույթ ունենալու փոխարեն այս հարցերին պատասխանեք։ Ինչ որ հորդորներ եք անում, խորհուրդներ եք տալիս, ձևակերպումներ եք անում, ասում եք, ասում եմ այն, ինչ հարմար եմ գտնում։ Ասեք այն, ինչ հարմար եք գտնումը, դա պատասխան չէ։ Բարապաշարը միգուցե եւ ընտրեք, բայց սկզբունքային հարցեր կան, որոնք դուք պարտավոր եք հանրությանը տեղեկացնել։ Նորից եմ կրկնում, դուք քննարկում եք այս պահին դեօկուպացիայի հարցը։ Դրանից հետո քննարկում եք կարգավիճակ, որը լինելու է Ադրբեջանի կազմից դուրս, եւ դելիմիտացիա հետ կապված ադրբեջանցիները նորից առաջ են եկել։ Այս պայմաններում հնարավոր է իրականացնել դելիմիտացիա։ Թե մեզ համար որպես նախապայման պետք է լինի նրանց վերջիներից դուրս շպրտումը, որից հետո կլինի արդեն գործընթացը։ Հա, դելիմիտացիայի համար հարմարավետ պայմանների մասին էի հարցնում, այդ հատվածն եմ մոռացել։ Ուրեմն, եթե այդ պայմանները ապահովված լինեին, աշխատանքներ արդեն սկսված կլինեին։ Մենք շարունակում ենք աշխատել այն ուղղությամբ, որ ինչպես դա ֆիքսված է նոյեմբերի 26-ի Սոչի երկակողմ հայտարարության մեջ, որ բարձացվի Հայաստան-Ադրբեջան սահմանին անվտանգության եւ կայունության մակարդակը, միջոցներ ձեռք առնվեն այդ ուղղությամբ եւ ապա գործը տարվի դեպի դելիմիտացիայի, այսինքն սահմանազատման աշխատանքներ եւ ըստ այդմ հանձնաժողովի ստեղծում։ Ես ոչ թե նախկիններով էի պայմանավորում, այլ ճիշտ հակառակը, գոյություն ունեցող ռազմական միջազգային զանազան հանգամանքներով, եւ ուղղակի որպես օրինակ ուզում էի նշել, որ եւ կարծեմ այդպես էլ ձևակերպեցի, որ այդ ձեր առաջարկած տրամաբանությամբ 18-20 թվականներին այդպիսի դիտարկումները, կոչերը, նամակները ընդհանրապես պիտի ընկալելի չլինեին, մինչդեռ եղել են դրանք եւ առնվազն իմ կողմից շատ ընդգծված կերպով ընկալելի են։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Մենք մեր գրած որևէ բանից չենք հրաժարվում, բայց ինչպես նկատեցիք, բանակցությունները այդ մասով դեռ չեն սկսվել։ Մենք նորից կարող եմ ասել, դիմել ենք ՀՀԿ Միսկի համանախագահությանը, որպեսզի նրանց նախաձեռնությամբ վերսկսվեն բանակցություններ, կազմակերպվեն բանակցություններ, հիմք ընդունելով ՄԱԿ կանոնադրությունը քաղաքական եւ քաղաքացիական ազատությունների իրավունքների վերաբերյալ։
Mi-a bine, mi-a zis că e în Dașnagire, e viar că Helsinki e în Zapakicakta.